Բարի ուշ երեկո։ Այսօր Սամվել Կարապետյանը լրագրողների հետ զրույցում հայտարարեց, որ սպասում է Սահմանադրական դատարանի որոշմանը, որպեսզի անցնեն հաջորդ քայլին։ Ես փորձեցի ուսումնասիրել, որպեսզի հասկանամ, թե ինչ որոշումներ կարող է կայացնել Սահմանադրական դատարանը, եթե ինչ-որ իրավական նյուանսներ բաց կթողնեմ, կարող են իրավաբանները լրացնել։ Ի դեպ, պարզվեց, որ ամբողջ հույսը Արամ Վարդևանյանն է և Սամվել Կարապետյանը իմ տպավորություններով անկեղծորեն հավատում է, որ Արամ Վարդևանյանը կարող է ազդել ՍԴ որոշման վրա։ Ինչևէ, հիմա փորձենք հասկանալ, թե ինչ որոշումներ կարող է կայացնել Սահմանադրական դատարանը ընդդիմության կողմից ներկայացված պահանջների մասով։ Ի դեպ նշեմ, որ ընդդիմությունը պահանջում է անվավեր ճանաչել ընտրությունների արդյունքները, իսկ Ուժեղ Հայաստանը իր հերթին այլընտրանքային պահանջ է ներկայացրել սահմանել ընտրությունների երկրորդ փուլ։ Հիմա հասկանանք, թե ինչ որոշումներ կարող է կայացնել Սահմանադրական դատարանը։ Ըստ Սահմանադրական դատարանի մասին Սահմանադրական օրենքի 77-րդ հոդվածի Ազգային ժողովի ընտրությունների արդյունքներով ընդունված որոշման հետ կապված ՍԴ կարող է կայացնել 4 որոշում։ Հիմա հերթով անդրադառնանք դրանց։ Առաջին, Սահմանադրական դատարանը Ազգային ժողովի ընտրությունների արդյունքներով ընդունված որոշումը թողնում է ուժի մեջ։ Սա նշանակում է, որ ընդդիմությունը պետք է պայքարը տեղափոխի այլ փուլ, այլ հարթակ, եթե ցանկանում է իհարկե իշխանափոխություն անել, կամ ուղղակի վերցնի մանդատները, գնա Ազգային ժողով, պայքարի իմիտացիա անի, ինչպես վերջին տարիներին էր, եւ փորձի ժողովրդին խաբել, հայտարարելով, թե պայքարը տեղափոխում է միջազգային հարթակ։ Իդեպ դրա մասին նույնպես եթերի վերջում կխոսեմ, թե ինչ է նշանակում միջազգային հարթակներում բողոքարկելը եւ ինչ արդյունք դա կարող է տալ։ Սա առաջին որոշումն է, այսինքն ֆիքսեցինք, որ Սահմանադրական դատարանը կարող է ուժի մեջ թողնել կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից արդեն կայացված որոշումը։ Այս մասով ընտրությունների արդյունքները նույնն են մնալու, ոչինչ չի փոխվելու։ Երկրորդ, Սահմանադրական դատարանը կարող է անվավեր ճանաչել ընտրությունների արդյունքները, սակայն սա չի նշանակում նոր ընտրություններ։ Սա նշանակում է վերաքվեարկություն, այսինքն այդ պարագայում քվեարկությանը մասնակցում են այն քաղաքական ուժերը, որոնք նախորդ քվեարկությանն էին մասնակցել։ Նոր ուժ չի կարող գրանցվել քվեարկության։ Այս պարագայում արդեն ընտրողները գնում են եւ նորից քվեարկում են նախորդ անգամ արդեն մասնակցած քաղաքական ուժերին։ Այս պարագայում, եթե նույնիսկ ինչ-որ հրաշքով տեղի ունենա նման բան եւ Սահմանադրական դատարանը նման որոշում կայացնի, իդեպ նոր ընտրություններ կարող են անցկացվել միայն այն պարագայում, եթե վերաքվեարկության արդյունքները նորից անվավեր են ճանաչվում։ Հիմա, եթե ինչ-որ հրաշքով Սահմանադրական դատարանը նման որոշում կայացնի, ապա փաստ չէ, որ դա կբխի ընդդիմության շահերից եւ փաստ չէ ընդհանրապես, որ դա կհանգեցնի իշխանափոխության։ Ինչի համար, որովհետեւ ընտրություններից հետո եւ այս ընթացքում ընդդիմության գործողությունները ավելի շուտ անգործությունը բազմաթիվ մարդկանց մոտ հիասթափություն առաջացրեցին եւ շատ հավանական է, որ վերաքվեարկության պարագայում իշխանությունը ՔՊ-ն շատ ավելի մեծ թվով ձայներ հավաքի, քան հավաքել էր այս ընտրությունների արդյունքներով։ Եվ կա նաև մի կարևոր նրբություն։ ՔՊ-ն արդեն գիտի, որ ընտրատեղամասերում ունի խնդիրներ եւ բնականաբար ունի շատ ավելի լուրջ ազդեցության լծակներ, ինչը նրան հավելյալ հնարավորություններ կտա բարելավել իր դիրքերը, եթե նման որոշում կայացվի Սահմանադրական դատարանի կողմից։ Երրորդ որոշումը. Սահմանադրական դատարանը կարող է անվավեր ճանաչել կենտրոնական ընտրական հանձնաժողովի որոշումը եւ սահմանել մանդատների նոր բաշխում։ Սա կարող է շատ կարևոր լինել ԲՀԿ-ի համար եւ կախված նրանից, թե ՍԴ-ն ինչ որոշում կկայացնի, կարող է ԲՀԿ-ն հայտնվել Ազգային ժողովում, բայց այստեղ հստակ չեն կարող ասել, որովհետեւ կախված է ՍԴ-ի որոշման բովանդակությունից։ Այդուհանդերձ, նույնիսկ ամենալավատեսական սցենարով, եթե շարժվենք եւ համարենք, որ նման որոշում է կայացվում եւ ԲՀԿ-ն հայտնվում է Ազգային ժողովում, ապա դա նույնպես չի խոսում այն մասին, որ կա իշխանափոխության ռեալ հնարավորություն։
Քանի որ նույն ԿՊ-ն ունի ազդեցության բավականին լայն լծակներ եւ կարող է շատ կարճ ժամանակահատվածում դեպի իր կողմը թեքել ընդդիմադիր որոշ падգամավորների, այնքան падգամավորների, որքան ինքը կցանկանա։ Այստեղ հիշում ենք նաեւ քրեական գործերը, բազմաթիվ ազդեցությունները եւ փաստում, որ այս լուծումը նույնպես չի բխում ընդդիմության շահերից, եթե նկատի ունենանք, որ վերջիններս ձգտում են իշխանափոխության։ Հիմա ամենակարևոր որոշումը, որը իրականում կարող էր իշխանափոխության ռեալ հնարավորություն տալ, բայց անցյալ ժամանակով։ Հիմա այլևս այդ հնարավորությունը չկա, հիմա կհասկանաք, թե ինչու։ Տեսեք, ընտրությունների երկրորդ փուլ։ Ինչ է սա նշանակում։ Այս պարագայում ընտրություններին մասնակցում են առավել շատ ձայներ հավաքած երկու ուժեր, այսինքն, եթե դիտարկում ենք այս ընտրությունները, Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը եւ Ուժեղ Հայաստան կուսակցությունը։ Մյուս ուժերը, որոնք հաղթահարել են անցողիկ շեմը, պետք է դաշինք կազմեն այս երկու ուժերից մեկի հետ։ Այսինքն, տեսականորեն ստացվում է, որ եթե նման որոշում կայացվի, ապա Ուժեղ Հայաստանը եւ Հայաստան դաշինքը մի կողմից եւ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը մյուս կողմից։ Նաեւ նկատի ենք ունենում, որ այն փոքր ուժերը, որոնք որ մասնակցում էին ընտրությունների այս դեպքում այլևս չկան, նաեւ նրանց ձայները կարող են բաշխվել այս երկու ուժերի մեջ եւ առաջանում է բաշխվել այն իմաստով, որ մարդիկ կարող են արդեն կողմնորոշվել եւ քվեարկել, թե որ ուժին են ցանկանում։ Այս պարագայում ստեղծում է իշխանափոխության լայն հնարավորություն, բայց միայն մի դեպքում սա կարող էր իրատեսական լինել, եթե Ուժեղ Հայաստանը քվեարկության ավարտից անմիջապես հետո փողոց գեներացներ եւ պահանջեր ընտրությունների երկրորդ փուլ։ Ինչու եմ սա ասում, որովհետև տեսեք, նույն ընդդիմադիրները հայտարարում են, ընդդիմադիր դիրքավորվածները, եկեք այսպես նրանց անվանեմ, հայտարարում են, թե Սահմանադրական դատարանը ամբողջովին ղեկավարվում է Նիկոլ Փաշինյանի կողմից։ Ինչը նշանակում է, որ տվյալ դատարանի կողմից գոնե թե անաչառ կամ մի փոքր ընդդիմության կողմ, լավ չասենք այսպես, անաչառ որոշում կայացնելու համար պետք է ճնշում գործադրել այդ կառույցի վրա։ Ճնշում գործադրելու համար պետք էր ընտրությունների քվեարկությունից անմիջապես հետո փողոց գեներացնել եւ պերմանենտ պահանջել անցկացնել ընտրությունների երկրորդ փուլ, որով իրականում կլիներ շատ լայն հնարավորություն իշխանափոխություն անելու հենց ընտրությունների միջոցով։ Եթե ընդդիմադիր ուժերը Հայաստան դաշինքը եւ Ուժեղ Հայաստանը քվեարկության ավարտից անմիջապես հետո փողոցային պայքար գեներացնեին մի պահանջով անցկացնել ընտրությունների երկրորդ փուլ, ապա այդ պարագայում որևէ հարց չէր առաջանա նրանց ընդդիմադիր լինելու հետ կապված։ Բայց եթե նրանք դա չեն արել, այսինքն ուղղակի դիմել են Սահմանադրական դատարան եւ հույս ունեն, որ օրինակ Սամվել Կարապետյանը հույս ունի, որ Արամ Վարդևանյանը ինչ որ հրաշքով կարողանալու է Սահմանադրական դատարանին ստիպել, որպիսի իրենց համար ցանկալի որոշում ընդունել, ապա ավելի լավ է չմեկնաբանեմ։ Այսինքն այս պարագայում, այս որոշման պարագայում, այո, կար հնարավորություն ընտրություններով հասնել իշխանափոխության, բայց այսօր այդ հնարավորությունը արդեն չկա, ես բացառում եմ, որ ՍԴ-ն նման որոշում կկայացնի։ Իդեպ նշեմ նաև, որ ընդդիմության հավաքած ձայները նույնպես բավականին շատ էին այս սցենարով իշխանափոխության գնալու համար, բայց քանի որ նրանք գերադասեցին ընտրությունների ավարտից հետո, քվեարկությունից հետո, այսպես ասած, ավելի շատ խոսել այն մասին, թե ինչի է պետք մանդատ վերցնելը եւ սկսեցին տարբեր հարցազրույցներով հիմնավորել, որ մանդատ վերցնելը դեռևս չի նշանակում պայքարի ավարտ եւ այլն, այլ ոչ թե փաստացի իրականում պայքարել իշխանափոխության համար, մենք կարող ենք ասել, որ նրանք իշխանափոխության նպատակ չեն ունեցել, ինչը ես իմ նախորդ եթերներով նաև հիմնավորում եմ։ Հիմա անցնեմ նրան, թե ինչ է նշանակում միջազգային ատյաններում բողոքարկել, որովհետև կարծում եմ, որ մանդատները վերցնելուց հետո եւ ՍԴ որոշումից հետո նրանք հայտարարելու են, թե միջազգային հարթակներում են շարունակելու պայքարը։ Եկեք հասկանանք այդ ինչ միջազգային հարթակներ են։ Առաջին, նրանք կարող են դիմել միետ, սակայն միայն իրավունքների խախտման մասով, այս պարագայում ազատ ընտրությունների իրավունքների մասին է խոսքը,
Միեդը չի կարող ընտրությունների արդյունքների վրա որևէ ազդեցություն ունենալ, չի կարող նոր ընտրություններ նշանակել, չի կարող որևէ ձևով նպաստել իշխանափոխությանը կամ խանգարել։ Միեդը զուտ արձանագրելու է, որ տեղի է ունեցել իրավունքների խախտում, եթե տեղի է ունեցել, փոխհատուցում է սահմանելու եւ վերջ։ Հաջորդ կառույցը ԵԱՀԿ-ն է, որը փորձագիտական եւ դիտորդական կառույց է, հրապարակում է զեկույց, արձանագրում է խախտումները եւ առաջարկներ տալիս այս մասով։ ԵԱՀԿ-ն նույնպես որևէ ազդեցություն չի կարող ունենալ իշխանափոխություն իրականացնելու վրա, այսպես ասած, այո, կարող է որոշակի ազդեցություն ունենալ քաղաքական եւ միջազգային լեգիտիմության վրա իշխանության, բայց սա էլ կախված է մի շարք հանգամանքներից, այսինքն մենք շատ լավ գիտենք եւ տեսել ենք, թե ինչպես են միջազգային կառույցների կողմից տրված գնահատականները հաշվի առնվում կամ ոչ, կախված նպատակահարմարությունից։ Երկակի ստանդարտները շատ լավ գիտենք, տեսել ենք, առնչվել ենք։ Հաջորդը Վենետիկի հանձնաժողովն է, որը նույնպես ընտրությունների արդյունքների վրա զրո ազդեցություն ունի, այն միայն կարող է արձանագրել եւ ցույց տալ, որ օրենքը կամ օրենքի կիրառումը ունի որոշակի խնդիրներ եւ առաջարկներ տալ այս մասով։ Այսինքն, ինչպես տեսանք, միջազգային հարթակներում պայքարը իրականում որևէ առնչություն չունի իշխանափոխության հետ։ Այո, կարևոր գործիք է, այո, պետք է օգտագործել, բայց դա որևէ կերպ չի կարելի ընկալել որպես պայքար մի ուժի կողմից, որը խոստացել էր իշխանափոխություն։ Հիմա, երբ Սամվել Կարապետյանը հայտարարում է, որ սպասում են ՍԴ որոշմանը, որպեսզի անցնեն հաջորդ քայլին, ուզում եմ հասկանամ ինչին են սպասում։ Սահմանադրական դատարանի կողմից կայացված յուրաքանչյուր որոշում, եթե ուժեղ Հայաստանը ձգտում է իշխանափոխության, չի ենթադրում սպասել։ Հակառակը ենթադրում է գերակտիվ գործողություններ, ենթադրում է կազմակերպչական բավականին լուրջ աշխատանք, եթե իրականում կա նպատակ իշխանափոխության, բայց եթե կա նպատակ զուտ մանդատները վերցնելու, պայքարի իմիտացիա անելու եւ ազգային ժողով գնալու, ապա այո, ճիշտ են որոշել, պետք է սպասեն, կամ երկրորդ տարբերակ, ուղղակի ուզում են մանդատները վերցնեն, գնան ազգային ժողով եւ սպասեն զանգին, այսինքն եթե զուտ սպասում են, ապա բացառում ենք իշխանափոխություն անելու նպատակը։ Հաջորդը, երբ Սամվել Կարապետյանը հայտարարում է, թե հաջորդ քայլով համախմբվելու են ընդդիմադիր դաշտը։ Հիմա հարց, տեսեք, ընտրություններից անցել է 3 շաբաթ։ Ընտրությունների արդյունքներով այս պահին, այսինքն հիմք ենք վերցնում ԿԸՀ որոշումը, 3 ուժ են անցնում ազգային ժողով, որից մեկը ՔՊՆ է եւ Հայաստան Դաշինք, Ուժեղ Հայաստան, երկուսն էլ դիրքավորված ընդդիմադիր դաշտում։ Մինչ օրս այս երկու ընդդիմադիր ուժերի լիդերները չեն հանդիպել միմյանց հետ, ինչը այսօր նույն Սամվել Կարապետյանը հաստատեց, որ հանդիպում չի եղել Ռոբերտ Քոչարյանի հետ։ Այսինքն ինչ համախմբման մասին է խոսքը, եթե նույնիսկ երկու ամենախոշոր ընդդիմադիր դիրքավորված ուժերը մինչ օրս չեն զրուցել իրար հետ, չունեն որևէ պայմանավորվածություն։ Եվ վերջում, պարոն Կարապետյան, դուք հայտարարում եք, որ իրենք երկիրը տանում են կործանման, դուք ձեր աչքով կտեսնեք դա, այսինքն մենք բոլորս, որից հետո ժողովուրդը իր խոսքը կասի։ Ուզում եմ հասկանալ, այսինքն կործանվելուց հետո ժողովրդի խոսքը ում է պետք։ Ի վերջո դուք ինչին եք սպասում, որ երկիրը կործանվի, որից հետո նոր ժողովուրդը իր խոսքը ասի եւ դուք ինչ անեք, կործանված երկիրը գաք փրկեք։ Այսօր այսքանը, լավ եղեք, կհանդիպենք։